ամենակ չի եղել սա մի աննշանակ Ացիս ներում Ես նա համոզելու խնդիր չկա, քանի որ ինքը արդեն 3 անգամ ելույթ է դարձել, ես ամեն մի իր ելույթը իրականացում էին, դրա համար մենք չենք ակցիան չենք ընդունել քեքան։ Մենք ուժնա բազա, որ դրա համար մենք եկել ենք, որ քրկին ծածկենք անջատենք եւ մենք հաճախորդներս։ Azadutyan kazomi, azadutyan kazomi.